Բակջան, չես էլ պատկերացնում ինչքան հարազատ ես դարել իմ համար, հալալ հորողբորս, որ տարիներով չտեսնեմ, նրանից լուր չունենամ, հեշտ անձիս էլ չէ, բայց եսօր առավոտից մի տեսակ ասևների վրա եմ, կծծվիմ գը, դոչորվիմ գը, տվայտվիմ գը ուրես, անգյուման անջիգյար։ Ստիպված մարազիլք եմ բացել, սառույցներին կնայեմ, որ գոնե քիչ եմ կարոտ դառնիմ, այդ աժանիկ։ Հարսանիքից հետո ամուսինը կնոջն ասում է, սիրելիս, այսուհետ մենք ապրելու ենք համատեղ կյանքով, որպեսի հետագայում անախորժություններ չլինեն, ես գլխից ասեմ, որ ես ունեմ 3 ոսկի կանոն, և դու պարտավոր ես հարգել և ընդունել դրանք։ Առաջին, ամեն ուրբաթ երեկոյան, մենք ընկերներով գնում ենք սպորտ բար, ֆուտբոլ նայելու, ու կարևոր չի ամառը, աշուն, թե ձմեռ։ Երկրորդ, ամեն շաբաթ օր, մենք ընկերներով գնում ենք ձուկ բռնելու, ու կարևոր չի, այդ օրը մամայի ծնունդը կլինի, թե աղբորդ։ Հասկացար չես սիրելիս, իհարկե հասկացա, կյանքս։ Ապրես, և երրորդը, ամեն կիրակի մենք տվեքով գնում ենք սաունա, ու կարևոր չի, այդ օրը երկրաշարժ կլինի, թե ծծմբային անձվև կիրակին սաունայի օր է, և վերջ։ Հասկացար Անուշիկս։ Հասկացա սերս, լուր համաձայնվում է կինն։ Ապրես, չէ էլ կասկացում, որ ընտրել եմ խելացի ու հասկացով լավագույնին, իսկ կարովա դու էլ կանոներ ունես, կյանքս, ասե իմանամ, որ վաղը մյուս օր թյուրիմացություններ չլինեն մեր մեջ։ Ունեմ ընդամենը մի փոքրիկ կանոն, ամեն օր, երեկոյան ժամը 10-ին իմ մոտ սեքսի ժամը, ու հեջ կարևոր չի, դու այդ ժամին տանն ես, քո հետ կլինի, թե ոնց։ Թարգմանեց Փոսի Մայլից Չիտեմվով։ Ես ինչ օրն ընկար, Սրբազան ջան, թոփով կտոր էիր, դարել ես որիմ գարկատան։ Սուս եղբայր, էլ մի ասա, փովի խաթեր ընկա չոլերը, դարա չոլի գյոտ։ Շարժումը չի մարում, փովով ցուցարար հավաքող Սրբազան կոչված շարժումը վաղուց մարածը։ Շարժում կոչվածը մարել է դեվ չսկսած մայիսի 9-ին հանրապետության հրապարակում։ Երբ դեռ մոտ մեկ ամիս առաջ վարչապետին մեկ ժամ ժամանակ տվեցին, հետո 5 րոպե սպասեցին ու ևս 15 րոպե ավելացրին, ապա խոստացան 7-ից 10 օրում իշխանապոխություն անել։ Մայիսի 9-ին հետևած բոլոր գործողությունները միտված են մարած շարժումը վերակենդանացնելուն, այնինչ մարած շարժման տապանակարը վաղուց արդեն դրված է։ Այլես փաստը, որի դեմս հոգևորականի զգեստի տակ թաքնված անձի գործ ունենք շարքային խուլիկանի հետ։ Գործ ունենք վարչապետի թեկնածու ինքնաառաջադրված խուլիկանի հետ, ով անգամ դրա իրավունքը չունի, բայց սահմանադրության վրա թքած ունի։ Գործ ունենք խուլիկանի հետ, ով ամեն բան անում էր ու անում է սադրելու ու բախումներ հրահրելու համար։ Բայց չարաչար սխալվել է, Հայաստանում իշխանազավթում չի լինելու ու իշխանության չեն կարող գալ մարդիկ, ովքեր օտարերկրյա քաղաքացի են ու դրա իրավունքը չունեն։ Ցանկացած անօրինական գործողություն արժանանալու է կոշտ իրավական գնահատականի, ոչ վեղար նփրկելու, ոչ էլ դոշից կախած խաչը։ Սեսինին, ժամը 18:30-ին բոլորին հրավիրում ենք հանրապետության հրապարակ։ Եղանակը այսօր բավական շոգ էր, ուստի վզգոյի աջակիցները սառույցներով էին ակցիան իրականացնում, որ հենց արած վզգոն սկսեր հալվել, վրեն սառույց տնեին։ Լավ իրոք սրանք չեն հասկանում, որ վզգոն հավասարվելա Պարույր Հայրիկյանի կամ Լաֆի Հովանիսյանի ստատուսին, ու առավել ես չեն հասկանում, որ սա 3 միլիոնանոց պետությունա և չի կարող ամեն փողոց դուրս եկող, իր հետևից մի քանի 100 կամ 1000 մարդագլուխ հավաքել և հեղափոխություն անել։ 3 միլիոնանոց պետության մեջ փողոցով հեղափոխություն անելու համար առնվազն պետք է 400-500 հազար քաղաքացի դուրս գա փողոց, նամանավանդ երբ իշխանությունը լեգալ իշխանությունը, ոչ թե կեղծիքի ու բռնության ֆոնին զավթած իշխանություն։ Հարգելի Բագրատ, ես շատ վաղուց, արդեն մի քանի տարի կապ չունեմ հանրայինի լուրերի և լրատվության հետ։ Տիրախավորելուց առաջ կարելի է չալարել, ստուգել փաստերը և հերթական անգամ, ոնց մեղմ ասեմ, անհիմն չխոսել։ Իսկ մեր լուրերը ի պատիվ իրենց ներողություն են խնդրել ոչ ճշգրիտ լուրի համար։ Տարոսը ձեզ և առավոտից իրիկուն միայն ձեզ լուսաբանող անաչար, անկաշարվ թաքնված ու բացահայտ պրեսով չզբաղվող, թափանցիկ ֆինանսներով, պրոֆեսիոնալ հարցադրումներ անող լրագրողական շրջապատին։ Իմիջայլոս տարակություն կան, որ ոչ բոլորն են բերանները լվանում ձեզ անցանկալի մարդկանց անունները տալուց հետո։ Անպայման ստուգեք։ Իշխանապոխությունից բացի այլ նպատակ չկա, իսկ երբ դու փորձում ես այդ ամենը կոծկել, ասում ես մենք ընդդիմադիր չենք, նախկին չենք, խուսամետ չենք, գնում ես ԱԱՑ-ը, տեղեկանք ես վերցնում, ներկայացնում հանրությանը, որ ռուսի ագենտ չես,
Փուրսից փող չես տանում, ծիծաղելի եւ շատ դեպքերում անտրամաբանական քայլեր ես անում։ Այս անտրամաբանության հիմքում կա հստակ տրամաբանություն, այս մարդիկ հստակ օրակարգ չեն կարողանում ներկայացնել, որովհետև այն որևէ ընդհանրություն չունի հայ ժողովրդի շահերի հետ։ Հարցին, թե ինչ է պետք շարժման առաջնորդին ու աջակիցներին հասկանալու համար, որ հանային լայն աջակցություն չունեն և տուն գնալու ժամանակն է, Ստեփանյանը պատասխանում է, պետք է փովը վերջանա, քաղաքական պատվերը պետք է համբի, փովը վերջանա։ Մինչև մյուս շարժումը, պետք է գումարը ռեալիզացնեն և հաշվետվություն տան, ինչից հետո արդեն շարժումը իսկապես գումարի և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Ես ոչ Նիկոլ Փաշինյանի փաստաբանն եմ, ոչ էլ Իլհամ Ալիևի, բայց ես պիտի գրեմ ճշմարտությունը, որպեսզի չայացուի մեդիան նորությունը չայլափոխի։ Խոսքը վերաբերվում է Իլհամ Ալիևի հայտարարության նար այն, որ Հայաստանն ու Ադրբեջանը պիտի դուրս գան ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատից, այսինքն պիտի լուծարեն այն։ Նախ եկեք հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում Մինսկի խմբին և ինչու է Ադրբեջանի նախագահը պնդում այդ կառույցի լուծարման համար։ Մինսկի խումբը, որի համանախագահներն են Ռուսաստանը, ԱՄՆ և Ֆրանսիան, կազմավորվել է 1992 թվականին, ու նպատակ է դրել հասնել Ղարաբաղյան խնդրի խաղաղ կարգավորմանը։ Բայց սա թղթի վրա։ Իրական կյանքում աշխարհի գերեզոր տերությունները 32 տարվա ընթացքում մատը մատին չեն տվել իրական կարգավորման հասնելու համար։ Հենց նրանց աչքերի առաջ են տեղի ունեցել բոլոր պատերազմները, բոլոր սրացումները, բոլոր մահերն ու ավերածությունները, իսկ նրանք անգամ չեն էլ խառնվել։ Մինսկի խումբը, որը հանձն է առել լուծել խնդիրը, իրականում գրավել է պասիվ դիտորդի դեր, ու հենց նրանց անգործությունն է բերել 44-օրյա ճախճախիչ պատերազմին։ Ավելին, Մինսկի խումբը շատ լավ գիտակցել է, թե ինչ ավարտ է ունենալու այս ամենը, բայց մեզ չի զգուշացրել, ստապության կոչ չի արել, այլ միայն սինհույսեր է տվել։ Որոնց մենք հավատացել ենք ու զոհաբերել ենք մեր երեխաներին այդ սեին հույսերը չիրականացնելու նպատակով։ Տոտալ խաբություն, անգործությունը և անտարբերություն, ահա սրանք են եղել Մինսկի խմբի միակ տեսանելի արդյունքները։ Չկա Հայաստանում ոչ մի քաղաքական գործիչ, ոչ մի լրագրող, ով կարող է թեկուզ մեկ առավելություն թվարկել Հայաստանի համար, որը նրան շնորել է Մինսկի խումբը։ Այդպիսի բան պարզապես չկա։ Մինսկի խումբը, չնայած իր գերզոր համանախագահների, դատարկ տեղ է եղել Հայաստանի համար։ Հիմա, երբ Հայաստանը ճանաչում է Ղարաբաղի պատկանելիությունը Ադրբեջանին ու չկա Ղարաբաղյան խնդիր կոչվածը, Հայաստանը Մինսկի խմբում անելիք չունի։ Այդ կառույցը կորցրել է իր գոյության իմաստը։ Մինչդեռ իր գոյությամբ նա կարծես թե փաստում է, որ Ղարաբաղի հարցը փակված չէ, ինչը ստորսուտ է, հերթական խաբություն։ Հայաստանն ու Ադրբեջանը ցույց տվեցին, որ նրանք իզորու են բանակցել երես առ երես, առանց միջնորդների, այսինքն մեզ Մինսկի խմբին որպես այդպիսին այլս պետք չէ։ Իսկ եթե պետք չէ, ուրեմն մենք պիտի հրաժարվենք դրանից ինքներս լուծելով մեր հարցերը։ Ավելացնելով ասեմ, որ Մինսկի խմբի լուծարումը ակնհայտ կերպով ավելացնում է Հայաստանի ինքնիշխանությունը, քանի որ մենք ստանում ենք սուվերեն որոշումներ կայացնելու հնարավորություն ու կորցնում ենք մեր կախվածությունը երրորդ երկրների քմահաճույքից։ Միայն երկկողմ բանակցություններ, միայն խաղաղություն, միայն ինքնիշխանություն։ Իսկ Մինսկի խումբը թող գործի գրողի ծոցը։ Ես միշտ կողմ եմ եղել Փաշինյան, Ալիև ուիվ բանակցություններին, որոնք շատ արդյունավետ են, ու թող ոչ ոք իր քիթը չխոթի մեր գործերի մեջ։ Ես վստահում եմ իմ վարչապետին։